այսօրվանից սկսում ենք մեր այս տարիների երկար այս 2.5-ից ավել տարիների պայքարի, որը մենք կոչել ենք քաղաքական սարդարապետ, վճռական, վերջնական եւ հաղթական փունը։ Այսօրվանից ամենօրյա ռեժիմով իրականացնելու ենք հանրահավաքներ, երթեր եւ ակտիվ գործողություններ եւ կոչ ենք անում բոլոր մեր հայրենակիցներին այլևս տունը նստել չկա, լայվով դիտել չկա, անտարբեր մնալ չկա։ Գալիս եք այստեղ, որովհետեւ այստեղ է ծնվում ապագա ինքնիշխանը Հայաստանը, այստեղ է վերածնվում առաջի հանրապետությունը, այստեղից է սկսվելու Արցախի ազատագրումը եւ Հայաստանի ազատագրումը։ Եվ մենք Մարգարիտա Սիմոնյանների եւ Վլադիմիր Սոլովյովների մեզ միանալու կոչի կարիքը չունենք։ Նրանք ունեն, որովհետեւ նրանք խնդիր ունեն։ Մենք այդ խնդիրը չունենք, որովհետև ճշմարտությունը մենք ենք ասում, որովհետև հայի սրտերը, հայի իղձերը, հայի երազանքները մենք ենք ապահովում եւ հետեւաբար մեզ մնում է միայն կարողանալ յուրաքանչյուր հայի համար լսելի եւ տեսանելի դառնալ։ Եվ այս օրերի ընթացքում ձեզանից յուրաքանչյուրը պիտի այդ գործը վերցնի իր վրա։ Երթերի ժամանակ, գործողությունների ժամանակ, ազատ ժամանակի շրջապատում եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ հիմա զուգահեռ անցկացնել ուրեմն այն դիմակայությունը, որ անցած տարվա փետրվար 24-ից ի վեր սկսվեց Ուկրաինայի ճակատում, նկատի ունեմ Ռուսաստան Արեւմուտք դիմակայությունը։ Հիմա նաև տեղափոխվել է Երևանի փողոցներ, այնպես ինչպես Արեւմուտքը դիմակայում է Ռուսաստանին Ուկրաինայում եւ այնտեղ դա արտահայտվում է պատերազմի տեսքով, այնպես էլ այստեղ հիմա տեղի է ունենում դիմակայություն, Արեւմուտքի դիմակայությունը Ռուսաստանին, Հայաստանի ապագայի համար։ Ռուսաստանը ներկայացնող ուժերը հանրապետության հրապարակում, որքան էլ որ իրենց հրճակում են ազգային կոմիտե, այնուամենայնիվ ուզում են Հայաստանը տանել ոչ թե դեպի ապագա, այլ դեպի անցյալ, Հայաստանը պահելով ռուսական խորտակվող տիտանիկի կամ ավելի ճիշտ պուտանիկի վրա։ Նախկինների վերադարձ չի լինելու, դեպի անցյալ ճանապարհ այլևս չկա։ Մենք ունենք միայն մեկ ճանապարհ՝ դեպի ապագա, եւ ոչ միայն դեպի ապագա, այլև դեպի ազգային ապագա, որովհետեւ մենք ասում ենք ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա։ Երևի շատերը դերեք հետևել եք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստին եւ շատերը հավանաբար տեղյակ եք, թե ինչ է այնտեղ խոսվել։ Այսօրվա մեր ելույթներում կխոսվի եւ դրա մասին, եւ պարոն Մենենդեսի բանաձևի կամ օրինագծի մասին։ Ես ուզում եմ միայն ասել ընդամենը մի քանի բան։ Երեք ՄԱԿ-ում անվտանգության խորհրդի նիստի ժամանակ Ստեփանակերտը Խանքենդի անվանեցին երկու պետություն՝ Ռուսաստանը եւ Թուրքիան։ Ես սա է այն ամենը, ինչ հայերը պիտի իմանան այսպես կոչված Ռուսաստան դաշնակից, Ռուսաստան բարեկամի գաղափարի մասին։ Ռուսաստանի ներկայացիչը երեք հայտարարեց, որ ռուս խաղապահների միջնորդությամբ
Ղարաբաղի հայերը պիտի ինտեգրվեն Ադրբեջանին այդ երկրի օրենքներին համապատասխան։ Սա է Ռուսաստանի իրական դեմքը եւ սա է Ռուսաստանի այսպես կոչված դաշնակցային օգնությունը։ Պաստորեն 3 հնչեցին ելույթներ առայն, որ տեղի է ունենում ցեղասպանություն, սպանդ, եւ ելույթ ունեցողներից մեկը ասաց, որ եղել է ՄԱԿ-ի քրեական դատարանի, այսինքն ՀԱԿ-ի դատարանի որոշումը բենզոլի միջանցքը բացելու մասին, բայց Հայաստանի Հանրապետությունը ցավոք սրտի այդպես էլ չդիմեց անվտանգության խորհուրդ այդ որոշումը պարտադրելու պահանջով։ Սա է Նիկոլ Փաշինյանի դավաճանությունը եւ նրա սրիկայությունը։ Ռուսաստանը քարոզում է, որ Արցախը այլևս կորած է, Արցախը այլևս չկա, կարգավիճակի հարցը փակված է, Արցախի պատկանելության հարցը լուծված է եւ մնում է միայն զբաղվել ինչ որ հումանիտար խնդիրներով, ինչ որ հացի խնդիր լուծելով, ինչ որ ասում են ոչ թե թերագնահատելով այդ խնդիրները, այլ շեշտելով, որ Ռուսաստանի համար Արցախի հարցը ընդամենը դարձել է հացի խնդիր, այն էլ Ադրբեջանի օրենքների համաձայն։ Արցախի պատկանելության հարցը լուծված է, այո, բայց Արցախի պատկանելության հարցը լուծվել է սրանից 103 տարի առաջ, 1920 թվականին, երբ Ազգերի լիգան ասել է, Արցախը Հայաստան է եւ վերջ։ 1989 թվականին Հայաստանը եւ Արցախը համատեղ որոշմամբ եւ հայ ժողովուրդը ասել են, Հայաստանը միացել է Արցախին եւ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Եվ մեզ մնում է միայն այս սրիկայից ազատվելով եւ ազգային իշխանություն ձևավորելով փրկել Արցախը եւ կյանքի կոչել արդեն ընդունված այս որոշումները, որոնք կասեցվել էին եւ կասեցվում են Ռուսաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի պատճառով։ Սա է իրականությունը։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։